31 ամյա Լենան ու Արմենը տարիներ առաջ ամուր ընտանիք կազմեցին։ 8 տարի է արդեն սիրով ու համերաշխ միասին են ապրում մեկ տանիքի տակ։ Լիարժեք երջանկության համար պակասում էր միայն այդքան երկար սպասված իրենց սիրո պտուղը։ Բոլոր հնարավոր միջոցները սպառելուց հետո ամիսներ առաջ ամուսինները դիմեցին արտամարմնային բեղնավորման օգնությանը։ 22 շաբաթը Լենան արդեն լսում է իր ապագա փոքրիկի սրտի բաբախը։ Երկար տարիներ արդեն ապրում ենք իրար հետ, հաշտ համերաշխ, բայց դե կա բալիկի պակասը, որը իր ծնունդով դա կլրցի մեր ընտանիքը, մեր ընտանիքը կլինի լիարժեք երջանիկ ընտանիք, մեր պուտյուրիկի ծնունդով։ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո բարերարներ Միքայել և Կարեն Վարդանյանների նախաձեռնությամբ մեկնարկեց բարեգործական կենսական նշանակություն ունեցող մի ծրագիր, որին ներգրավվեց 5 առաջատար մասնագիտացված բժշկական կենտրոն։ Ամբողջ Հայաստանի տարածքից ընտրվեց 150 սոցիալապես անապահով ընտանիք, որոնք 3 և ավելի տարի ապրում են միասին երազելով երեխա ունենալու մասին։ Ծրագրի մեկնարկից 10 ամիս անց 45 զույգ արդեն սպասում է ապագա բալիկի լույսաշխարհ գալուն։ Նրանցից 4-ի երջանկությունը կրկնակի է, զույգ երեխա են ունենալու, մյուսները բուժման և հետազոտությունների տարբեր փուլերում են։ Սա բուժման մեթոդ է, սա օգնում է այն ընտանեկան զույգերին, որոնք առաջ դատապարտված էին լավագույն դեպքում որդի գրմանը, հիմա ունենան իրենց սեփական երեխային։ Սա գենետիկորեն իրենց երեխան ուղղակի մենք օգնում ենք, որպեսզի պտղաբերության պրոցեսը, որ տարբեր պատճառներով այլ պարագաներում տեղի չունենա, որ տեղի ունենա։ Վիճակագրությունը փաստում է Հայաստանում անպտղության ցուցանիշն այժմ հատում է 15% սահմանագիծը, որը առողջապահության համաշխարհային կազմակերպության գնահատմամբ արդեն ճգնաժամային է։ Վերջին տարիներին ծնելիության ցածր ցուցանիշի մասին փաստում են նաև թվերը։ 60-ական թվականներին խորհրդային Հայաստանում ծնելիության գործակիցը 40 է եղել, 2021-ին դարձել է 11, այսինքն 60-ական թվականների համեմատ ծնելիության թիվն այսօր 4 անգամ նվազել է։ Անպտղությունը սա առաջի հերթին ողբերգություն է ընտանիքի համար, բայց սա մեծ պետականության նշանակություն ունի, ինչպես ասեցի, որտեղ դեմոգրաֆիան երկրի, եթե նվազում է, իսկ մենք սրա մասին շատ ենք խոսել, մենք կարող ենք մեկ օր ընդհանրապես կորցնել մեր պետականությունը, սահմանները պաշտպանող չենք ունենա։ Մենք հիմա ընտանիքներ ունենք տասնյակ, որտեղ հղիներ են, կանայք սպասում են երեխաներին և հղիացել են միայն և միայն այն հանգամանքի շնորհիվ, որ ֆինանսապես օգնություն է իրանց ցուցաբերել։ Սա առաջին դեպքը չէ, որ Վարդանյանի եղբայրներն օգնում են երեխա չունեցող սոցիալապես անապահով ընտանիքներին։ Հայկուհին այն երջանիկներից մեկն է, ում երեխան ծնվել է 2 տարի առաջ մեկնարկած անպտղության հաղթահարման նախորդ ծրագրի արդյունքում։ Ամեն ինչ կորած չէ, անպտղության ախտորոշումն էլ դատավճիռ չէ։ Հայկուհին դրանում արդեն համոզվել է։ Այս ընտանիքում կյանքը վերաիմաստավորվել է, երջանկությունն էլ կրկնապատկվել։ Երջանիկ ընտանիքին այցելել են բարերարները։ Մեր ճանապարհին հայտնվեցին ու հենց իրենք մեզ գտան Միքայել և Կարեն Վարդանյանները, որոնք անշահախնդիր օգնեցին։ Երեխայի ծնունդից հետո էլ ավելի ամրապտվեց այն միտքը, որ իսկապես մենք պետք է մնանք մեր երկրում և օրինակ ծառայենք մնացած զույգերին, որպեսզի մնան և այսինքն սիրուն հրեշտակ բալիկներ ունենան։ 5 տարվա սպասումից հետո Հայկուհու և Կամոյի երջանկությունն արդեն 8 ամսական է։ Անպտղության հաղթահարումը հատկապես արտամարմնային բեղմնավորման միջոցով այնքան թանկ է, որ հաճախ զույգերն իմանալով գումարի չափը հրաժարվում են երեխա ունենալու գաղափարից։ Միքայել և Կարեն Վարդանյանների 300 միլիոն դրամ աջակցության շնորհիվ երկար տարիներ անպտղություն ունեցող 150 սոցիալապես անապահով ընտանիք երեխա ունենալու հնարավորություն ստացավ։ Մեր երկրի ամուր ապագայի և հզոր լինելու երաշխիքը հայրենասիրությունն ու շատ երեխաներ ունենալն է։ Նոր ծնունդները նոր կյանքի և մեր երկրի վերածննդի խորհուրդն են։ Հովհանես Վարդանյան, Լուրեր։